երբ ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացած է այս եռացող տարածաշրջանին, ինչ է անում հայաստանյան իշխանությունը, տակ-տակ պերաշկի է ուտում։ Իհարկե, այս պերաշկի ուտելու, կուկուրուզ ուտելու հարցում Աննային փոխարինելու է եկել Ալեն Սիմոնյանը, բայց նույն հակահիգիենիկ տեսարանն է։ Եվ ցինիզմը հասել է նրան, որ սրանք ինչ են ասում, արդարացնելով իրենց այս պերաշկի փարթին, ասում են՝ դուք ուրախացեք, որ մենք պերաշկի ենք ուտում, որովհետև խաղաղություն է, դրա համար էլ մենք պերաշկի ենք ուտում։ Խաղաղություն է, դրա համար էլ մենք կուկուրուզ ենք ուտում։ Բայց էլ չեն ասում, որ ախր ոչ միայն հայ հանրությունն է տեսնում, նյարդայնանում, լավ, ինչ որտեղ նաև մեմերի է, հա, վերածվում այս ամեն ինչը, բայց նաև միջազգային լրատվամիջոցներն են ձեռք առնում։ Նույնիսկ BBC-ն էր մի այդպիսի հրապարակում արել, մոտավորապես այսպեսի մի գլխագրով, հա, որ աշխարհն աշխարհով, Նիկոլը իր ուտելով։ Իր ուտելով։